Բարի երեք օր առաջինալիքի ուղիղ եթերում լուրերի հիմնական թողարկումն է։ Ես Հայկ Նավասարդյանն եմ։ Օրվա կարևորի մասին նախ համառոտ եւ մեկ տեսաշարով։ Շուշիի շուրջ շարունակվող աղմուկը, վարչապետի գնահատականը իր հայտարարությունից հետո սկսված լրատվական արշավին։ Խոսքը իր կարգավիճակի, ընդհանուր կարգավիճակի մասին է, ոչ թե ծախումնաբանության։ Հանքարդյունաբերության ոլորտը խոշորացույցի տակ, հակամոնոպոլ մարմինը հրապարակել է ոլորտի ուսումնասիրության արդյունքները։ Որոշակի հանքերի ծավալ ձեռք է բերվում մեկ ընկերության կողմից։ Ավելի հարմարավետ ու տաք հագուստ զինվորի համար, Տավուշից ամեն կարի հետ բարեմաղթանք, որ առողջ տուն դառնան։ Ձևական զննության փոխարեն իրական ստուգում, մեքենայի տեղ զննման նոր կարգ հուլիսից։ Մինչև 4 տարվա արտադրության տրանսպորտային միջոցները տեխնիկական զննության չեն ենթարկվի։ Գծանկար, էսքիզ, բրոնզե արձան, Արա Հարությունյանի կոմիտասը, Կոմիտասի թանգարան ինստիտուտում։ Եվ սերը պատերազմի օրերին զինվորներին շտապօգնության ընթացքում միմյանց արագ խոստացան սեր ու հավերժ միություն։ Հասցրեցինք ընկերոջս հետ հիվանդանոց ու այնտեղ տեսան Արինեին։ Եվ այսպես, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերում այսօր պարզաբանել է շահարկումների առիթ դարձած Շուշիի մասին ազգային ժողովի ամբիոնից արած իր հայտարարությունը։ Տարբեր լրատվամիջոցների գլխագրերում հայտնված եզրակացությունը, թե Փաշինյանը նշել է, որ Շուշին ադրբեջանական է, վարչապետը մանիպուլյացիա է որակել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի ուղիղ եթերում անդրադարձավ Շուշիի մասին ազգային ժողովի ամբիոնից հնչեցրած իր հայտարարությանը։ Փաշինյանը ընդգծեց՝ լավ առիթ է ցույց տալու համար, թե կառավարության դեմ լրատվական ինչպիսի արշավ է իրականացվում։ Վարչապետը մեջբերեց իր խոսքն ամբողջությամբ, հիշեցնելով, ոմանք պնդում են, թե ինքն ասել է՝ Շուշին հայկական քաղաք չէ։ Ինչու եմ ես ազգային ժողովի ամբիոնից այս խոսակցությունը ընդհանրապես բացել։ Մի պարզ պատճառը, որովհետև падգամավորը ինձ հարցրել է, հետևյալը, Ռուսաստանի նախագահը այդ նույն օրը, այսինքն ես պատասխանել եմ այդ հարցին, Ռուսաստանի նախագահը ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Այսինքն հայկական է իր այդ կարգավիճակով արտահայտությամբ ես պատասխանել եմ падգամավորի Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո պատերազմը կանգնեցնելու պայմաններում։ Հունվարի 20-ին կառավարության հետ հարց ու պատասխանի օրը վարչապետին հարցը ուղղել էր падգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Կարող ենք արձանագրել, որ Ռուսաստանի նախագահը ստում էր, երբ ասում էր, որ ձեզ առաջարկել է հոկտեմբերի 18-ին շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո, եւ ինքն էլ չի հասկացել, թե դուք ինչու դրան չեք արձագանքել։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, որ ադրբեջանցի փախստականները ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Կառավարության ղեկավարը պնդեց, պատերազմը կանգնեցնելու մասին խոսակցություններ 44 օրվա ընթացքում եղել են, բայց Ադրբեջանը նաև այլ պահանջների շարքում պայման է առաջադրել Շուշի ադրբեջանցի փախստականների վերադարձի վերաբերյալ։ Ըստ էության, խոսքը վերաբերվում էր 92 թվականի ժողովրդագրական ստատուս քվոն վերականգնելու հնարավորության մասին։ Այսինքն, երբ որ մենք արդեն համաձայնվել էինք, որ պետք է պատերազմը կանգնեցնել, առաջ եկավ նոր պայման։ Այդ նոր պայմանը հետևյալն էր, որ Շուշի քաղաքում, Շուշի քաղաք պետք է վերադառնան Ադրբեջանի փախստականները համաձայն 1992 թվականի, այսինքն Շուշի ազատագրումից առաջ գոյություն ունեցած ստատուս քվոյի։ Իսկ այդ ստատուս քվոյի համաձայն 92 թվականի արձանագրության համաձայն այն, ինչ որ առաջարկում էր, ըստ էության առաջարկում էր, ոչ թե ըստ էության, այլ ուղիղ առաջարկում էր, որ մենք արձանագրենք, որ Շուշի քաղաքում պետք է լինի 90 եւ ավելի
%100 ադրբեջանական բնակչություն։ Փաշինյանը հարցի վերաբերյալ մանրամասները ներկայացրել նաև նոյեմբերի 29-ին Facebook-ում արած գրառմամբ։ Ըստ Փաշինյանի, Պուտինը զանգել է փոխանցել պատերազմը կանգնեցնելու Բաքվի պահանջները, որոնց թվում էր նաև ադրբեջանցիների վերադարձը Շուշի։ Նաև պետք է հայկական կողմը պարտավորություն վերցնի, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Շուշի։ Այսպես հրադադարը դարձավ անհնարին, որովհետև ասացի, որ եթե անգամ Հադրութի հարցով համաձայնեմ, չեմ պատկերացնում Շուշին ադրբեջանին հանձնելու հնարավորությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը զարմացավ, թե ինչու եմ դեմ ադրբեջանցիների Շուշի վերադառնալու տարբերակին։ Երբ ներկայացրի փաստարկներս, ասաց, որ տրամաբանական է և ինքը լավ տեղեկացված չէր որոշ ներկությունների։ Խնդիրն այն էր, որ այդ պարագայում Շուշին 90% ադրբեջանական բնակչություն պետք է ունենար, ովքեր պիտի վերահսկեին դեպի Ստեփանակերտ ճանապարհը։ Համոզված եմ, որ եթե համաձայնեի Շուշին հանձնելու տարբերակին, ադրբեջանը նոր պայմաններ դնելու կարմիր շուկա Շուշի ավտոճանապարհը իրենց հսկողության տակ պիտի լինի։ Այսպես պայմանավորվածությունը չկայացավ։ Վարչապետը այսօր ընդգծեց. Դրանից հետո շատերը իրեն մեղադրում են պատերազմը շուտ չկանգնեցնելու և Շուշին հայկական կարգավիճակով չպահելու համար։ Ես էլ այստեղ արձագանքել եմ ընդամենը այդ իրողությանը և այդ արձագանքներին, թե այդ ովքեր են և ինչպես են համարում, որ երբ որ Շուշի քաղաքում լինի 96% ադրբեջանական բնակչություն, իր այդ կարգավիճակով քաղաքը համարվի հայկական վերահսկողության ներքո, ինչպես պատգամավորն է հարցում։ Խոսքը իր կարգավիճակի, ընդհանրիկ կարգավիճակի մասին է, ոչ թե ծագումնաբանության։ Այսինքն մենք այստեղ պատմական հարց չենք քննարկել, թե Շուշին ով է հիմնադրել, ովքեր են ապրել Շուշիում 20-րդ դարի սկզբին, այլ քննարկել ենք մի շատ կոնկրետ իրավիճակ, երբ որ պատերազմի կանգնեցնելու նախապայման պայման է առաջադրվել, ադրբեջանցի փախստականների վերադարձը Շուշի 92 թվականին առկա ժողովրդագրական իրավիճակի և ստատուս քվոյի համապատասխան։ Նիկոլ Փաշինյանը ամփոփեց խոսքը կրկին մեջ բերելով իր և պատգամավորի հարցու պատասխանը։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշի մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանել եմ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից և ազատագրումից առաջ ունեցել է 90% ադրբեջանական բնակչություն։ Այսինքն ոչ թե ծագումնաբանությանն է քաղաքի վերաբերվում, այլ տվյալ պատերազմը կանգնեցնելու պայմաններում ինչ ժողովրդագրական ստատուս քվո հաստատելու մասին է խոսքը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90% ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, սա է ամբողջ ճշմարտություն։ Վարչապետ Փաշինյանը եզրակացրեց, տեղի ունեցածը լրատվական մանիպուլյացիայի օրինակ է։ Շողի Գալստյան, Լուրեր։ Շարունակենք։ Կառավարությունը բոլոր խնդիրների լուծման գործում Սյունիքի կողքին է, հայտարել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Հայաստանի հարավային մարզ այցի ժամանակ տեղում քննարկել նոյեմբերի 9-ի Եռակողում հայտարարության դրույթները։ Խնդիրներին օպերատիվ արձագանքելու համար ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Փոխվարչապետը եղել է նաև Գորիս, Որոտան, Շորնուխ և Կապան համայնքներում տեղում ծանոթացել իրավիճակին, սոցիալ-տնտեսական ու անվտանգային պայմաններին։ Համայնքների բնակիչների հետ քննարկվել են հրատապ և երկարաժամկետ լուծումներ պահանջող հարցեր։ Մեր նախնական քննարկումների արդյունքում հանգեցինք որոշակի սոցիալական լուծումների, որով որ կապահովագրենք յուրաքանչյուր բնակչին, ով տուն է կորցրել, միանվագ 300 000 դրամի սոցիալական վճար և նվազագույնը 6 ամսով յուրաքանչյուր ընտանիքի անդամին տուն կորցրած, նվազագույնը 68 000 դրամ վճար և Շուրնուխ համայնքում անպայմանորեն քաղաքաշինության կոմիտեի ղեկավարությամբ հաջորդ շաբաթվանից արդեն տների կառուցման աշխատանքները կսկսեն։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանին առնչվող քրեական գործ է արձվել։ Այս մասին meklurer.am-ին տեղեկացրել է գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը։ Գործը հարուցվել է Մահափորձի ազգային կրոնական ատելության շարժառիթով 2 և ավելի մարդկանց սպանության գույքը դիտավորությամբ ոչնչացնելու հատկանիշներով։ Այս պահին դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա։
Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս 15 աճյուն, մեկը Մարտունու շրջանից, 13-ը Մեխակավանի ուղությունից, մեկ Զինծառայողի աճյուն Եղնիկներից ադրբեջանական կողմն է փոխանցել։ Զոհվածների ինքնությունը պարզելու նպատակով նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, մինչև օրս որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 1344 աճյուն։ Այսօր որոնողական աշխատանքը շարունակվել է Հադրութի շրջանում և Սյունիքի մարզի տարածքում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Եվրոպայի ազատականների և ժողովրդավարների դաշին քաղաքական խմբի ղեկավար Ժակ Մերը Էդմոն Մարուկյանի, Հովանես Իգիթյանի և իր քաղաքական խմբի անունից Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին խնդրել է ջանքեր գործադրել հայ ռազմագերիներին շուտափույթ ազատ արձակելու ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղի հարցը այսօր էլ համաշխարհային և տարածաշրջանային տերությունների և միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում է։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը այցելել է Նախիջևան։ Նա այնտեղ է բարձրաստիճան պաշտոնյաների հետ տարբեր հարցերի վերաբերյալ բանակցություններ վարելու համար։ Այնտեղ ժամաներում պես Զարիֆն ասել է, որ տարածաշրջանի 5 երկիր՝ Հայաստան, Ռուսաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա կատարած իր այցերի ավարտին այցելում է Նախիջևան Ինքնավար Հանրապետություն, քննարկելու Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո տարածաշրջանում տարածման հնարավորությունները և գործակցության պայմանները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զրուցել է ԵԱՀԿ նախագահ Ան Լինդեի հետ։ Քննարկվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև երկարատև և կայուն քաղաքական կարգավորմանը հասնելու նպատակով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործողությունները առաջ մղելու ջանքերը, նաև Ուկրաինայում Ռուսաստանի ներգրավվածությանը հետևելու, Բելարուսում ընթացող հետընտրական ճգնաժամը կարգավորելու հետ կապված հարցեր։ Լեռնային Ղարաբաղի, Ուկրաինայի, Լիբիայի և Հյուսիսային Կորեայի ապամիջուկայնացման հարցում Միացյալ Նահանգները և Ռուսաստանը գործակցում են և ցանկանում են շարունակել երկխոսությունը, հայտարել է Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Սալիվանը։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիա և Ռուսաստանը Միսկի խմբի համանախագահները Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի ճեպազրույցի ժամանակ մեզ տեղեկացրել են Լեռնային Ղարաբաղում ընթացող իրադարձությունների մասին։ Դա գործակցության ևս մի օրինակ է, ընդգծել է դեսպանը։ Այսօրվանից, հունվարի 30-ից իր գործունեությունն է սկսում ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը։ Ռուս զինծառայողները արդեն տեղում են։ Կենտրոնը տեղակայվելու է Աղդամում, որը Բաքվի վերահսկողության տակ է անցել 2020 թվականին Երակոգ համաձայնագրի ստորագրումից հետո։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուսական խաղապահ զորակազմի Ստեփանակերտի տեղակայման վայրում զինծառայողները մի քանի օր ծանոթացել են համատեղ կենտրոնի կառուցվածքին, նշանակությանը, խնդիրներին ու գործառույթներին, աշխատանքի կազմակերպման ընթացակարգերին, նաև այն երկրի մշակույթին ավանդույթներին ու առանձնահատկություններին, որի տարածքում նրանք առաջադրանքներ պետք է իրականացնեն։ Համատեղ կենտրոնի անձնակազմում անօթաչու թռչող սարքերի միջոցով իրականացվելու է իրավիճակի մշտադիտարկում և վերահսկվելու է հրադադարի պահպանման ռեժիմը։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Արտահերտ ընտրություններ կլինեն թե ոչ, ժողովուրդը պետք է որոշի։ Հայտարել է Ալյանս կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանն ու ճանապարհային քարտեզ ներկայացրել, նաև հայտնել արտահերտի դեպքում ընտրություններին մասնակցելու մտադրության մասին։ Արտահերտ ընտրությունների դեպքում Ալյանս կուսակցությունը քաղաքական պայքարի մեջ կմտնի։ Այս ուժը դեռ տարեվերջին հայտարարեց, իրենց նպատակը ներքաղաքական իրավիճակը փոխելն է։ Շատ մոտ ապագայում հրավիրվելու է հանրահավաք, որի մասին, օրվա մասին իհարկե մենք ձեզ հետ կտեղեկանանք և կտեղեկանանք, որովհետև կազմակերպելու ենք միասին և կտեղեկացնենք հանրությանը, ու այդ հանրահավաքի ժամանակ կհնչի հարց։ Կհնչի առաջարկ նաև մասնակիցների, համախոհների, համակիրների դիրքորոշումից, ժողովրդի աջակցությունից կախված նաև կձևավորվի այդ առաջարկը։ Ու նաև հենց մենք կլինենք պահանջողներից մեկը, հարցը լուծել այս կերպ, թե այն կերպ։ Ուրիխանյանն ուզում է, որ իր խոսքով այս խառնիչ աղանջ իրավիճակում ընդդիմադիր ուժերի քայլերը ժողովրդին չխափեն ու չմոլորեցնեն։ Կուսակցության առաջնորդը վստահեցնում է, Ալյանսը նպաստելու է համընդհանուր դիրքորոշման ձևավորմանը։ Նախկինին վերադարձ չի կարող լինել, ինչպես ասում են հենց նախկինների կարկառուն ներկայացիչները, բայց որ գործող իշխանությունները ունեցել են արդեն գրեթե 3 տարվա համարյա հնարավորություն նախ եւ առաջ պատասխանատվության ենթարկելու ու պատժելու այդ բոլոր մեղքերի մեջ մեղավորներին, երկրորդ հերթին վիճակը շտկելու կայունացնելու, երրորդ հերթին մարդկանց մոտ արդարություն արտնացնելու, առաջացնելու։ Քաղաքական ուժը միութենական նոր ձևաչափով Ռուսաստանի հետ համատեղ զորքեր ունենալով է պատկերացնում երկրի անվտանգությունը, առաջարկում ճանապարհային քարտեզ։ Հայաստանի Հանրապետության տարածքում ռուսական ռազմաբազայի ընդլայնում, համատեղ կառավարում, այդ ռազմաբազայում հայկական զորքերի վերապատրաստում, անվտանգության ռուս-հայկական նոր պայմանագրի կնքում,
Ալյանսի առաջնորդն ասում է, թե նախկինների, թե ներկաների ժամանակ տարիներ շարունակ եղել են սխալներ, անարդյունավետ ու չարդարացված կառավարում, չհաշված 44-օրյա պատերազմը։ Այս ամենի պատասխանատուն իշխանությունն է, այս ամենի պատասխանատուն վարչապետն է, եւ այդ պատասխանատվությունը, ինչպես բազմիցս հնչել է, նախև առաջ պիտի դերսեւորվի հրաժարականով։ Արտահերտ ընտրությունները պետք է լինեն, թե ոչ, հարցին Ուրիխանյանն արձագանքում է։ Հարցի պատասխանը նախ եւ առաջ պետք է ժողովուրդը տա։ Իսկ եթե ժողովուրդն այդպես որոշի, իրենք կմասնակցեն ու կպայքարեն հաղթանակի համար։ Հովհանես Վարդանյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։ Մեր երկրի ընդերքը տարիներ շարունակ եղել է համեղ պատառ, հիմնականում մեկ ընկերության ձեռքում։ Հանքատեր ընկերությունները առաջին անգամ համալիր ուսումնասիրության են ենթարկվել։ Նպատակը ոլորտի խնդիրները վերհանելն ու առողջ մրցակցային միջավայր ստեղծելն է։ Հակամոնոպոլ Մարմինը նաև հրապարակել է հանքարդյունաբերության ուսումնասիրության արդյունքները 2018-ի հունվարից մինչև 2020-ի հոկտեմբեր ընկած ժամանակահատվածում։ Ավելի քան 6 տարի հանքարդյունաբերության ոլորտում խաղի կանոնները թելադրել է մեկ ընկերություն։ Ըստ տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահի 2008-2014 թվականներին ոլորտի ուսումնասիրությունից պարզ է դարձել, որ հանքերի առուվաճարքով զբաղվել է հիմնականում մեկ ընկերություն։ Որոշակի հանքերի ծավալ ձեռք է բերվում մեկ ընկերության կողմից, որն է օֆշորում է գրանցված, եւ այդ ընկերությունը այնուհետեւ վաճառում է այլ ընկերությունների։ Խոսքը Եվրասիա Polymetal Corporation-ի մասին է, որի սեփականատերերը 2008-2014 թվականների ուսումնասիրություններով բացահայտված չեն։ Հանձնաժողովի հրապարակած 2020-ի ուսումնասիրությունից արդեն ակնհայտ է դարձել, որ այդ ընկերությունն այլևս գործունեություն չի իրականացնում, ասում է Գեգամ Գևորքյանը։ Թեև հանձնաժողովի նպատակը չի եղել իրական սեփականատերերի բացահայտումը, սակայն դա եւս արվել է, ինչը կարող է նպաստել ոլորտում մրցակցության կայացմանը։ Հանքարդյունաբերության ոլորտի վրա պատերազմի հետևանքները ազդելու են, ասում է Գեգամ Գևորքյանը, թե որքանով դեռ ուսումնասիրում են։ Ներկայում հաշվառված է 871 հանքավայր, 43-ը մետաղական։ Հետաքրքրություն է ներկայացնում, կարծում եմ, մետաղական հանքերը, որոնք հոշոր հանքերն են հիմնական, կգնացած ոչ մետաղականը քար, եւ այնը դրանց հետաքրքրությունը թե հանրության շրջանակում այդքան մեծ չէ։ Մի հոգու պատկանող հանք այս պահին գոյություն չունի, որոնց մի հոգու է պատկանում, կամ որ որոշակի փոխկապակցություններ կան շղթայում։ Հանքերի իրական սեփականատերերի բացահայտումից պարզվել է, որ կան մարդիկ, որոնք մի քանի հանքի բաժնետեր են, սակայն Գեգամ Գևորքյանն այս փաստը մրցակցության խնդիր չի համարում։ Նույնիսկ եթե մի հոգին ունի մի քանի բիզնես, ինքն իրենով խնդիր չէ։ Եթե այդ բիզնեսը չի ծառայում մրցակցության սահմանափակման, եթե այդ բիզնեսը չի ծառայում, օրինակ, չգիտեմ, թույլտվություններ ձեռք բերելու, հետո վաճառելու գաղափարին։ Ըստ Հակամոնոպոլ Հանձնաժողովի նախագահի, հանքարդյունաբերությունում մրցակցային ու արդար խաղի կանոններ ունենալու համար պետք է վերահսկել հանքերի շահագործման թույլտվությունների հետագա կատարումը։ Արդեն հայտնի են հանքերի իրական սեփականատերերը, ինչն ավելի վերահսկելի կդարձնի նաև ընդերքի օգտագործումը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Մեկ լուր ոստիկանությունից կոլեգիայի նիստի ընթացքում ամփոփվել են 2020 թվականի արդյունքները։ Նիստը վարել է ոստիկանության պետ Վահե Ղազարյանը, նշվել է, որ հանրապետությունում հանցագործությունների թիվը նվազել է 1.4%-ով։ Գրանցված դեպքերի հիմնական մասը ոչ մեծ եւ միջին ծանրության են եղել։ Դրանք առավել նվազ հասարակական վտանգավորության հանցատեսակներ են համարվում։ Որոշ աճ է արձանագրվել սպանության, խարդախության եւ խուլիգանության դեպքերով։ Կոլեգիայի նիստի ավարտին պարգևներ են արժանացել համակարգի տարբեր ստորաբաժանումների ծառայողներ։ Եթե մինչև այսօր մեքենան տեղ զննում անցնելու համար բավարար էր միայն բանկում վճարում կատարել, կտրոնը փակցնել դիմապակուն ու գործնականում մեքենան ոչ մի զննության չտանել, ապա հուլիսից գործող կարգը փոխվելու է։ Այս դեպքում տեղզնման կտրոնը անհրաժեշտ չի լինի, բայց պարտադիր կլինի մեքենան զննության տանել, տեղը տեղին ստուգել։ Ինչպես է գործելու նոր կարգը, պարզել է Մուշեղի Սախանյանը։ Տեղ զննման կտրոնը այլևս չի լինի, փոխարենը տեղ զննում անցնելուց խուսափել այսուհետև չի ստացվի։ Ստուգումն անցնելուց հետո տեղ զննման կայանը մեքենայի տվյալներն ու զննության արդյունքները կմուտքագրի էլեկտրոնային շտեմարան։ Հսկողությունը վերապահված է ճանապարհային ոստիկանությանը։ Տեղ զննում չանցնելու դեպքում վարչական պատասխանատվությունը 20,000 դրամ է։ Պարբերականությունը ամբողջապես փոխել ենք, այսինքն մինչև 4 տարվա արտադրության տրանսպորտային միջոցները տեխնիկական զննության չեն ենթարկվի,
4-ից մինչև 10 տարին տեխնիկական զննության կներկայանան 2 տարին մեկ պարբերականությամբ, իսկ 10 տարուց 5 մեքենաները ամեն տարի։ Խոսքը սակայն ընդհանուր օգտագործման տրանսպորտին չի վերաբերում, եթե տաքսի եք վարում, ավտոբուս կամ վտանգավոր բեռ տեղափոխող մեքենա, 4-ից 10 տարեկան ավտոները զննություն կանցնեն ամեն տարի, ավելի տարեցները 6 ամիսը 1։ Տեխնիկական զննությունը, ինչպես վստահեցնում են մասնագետները, կանխարգելիչ բնույթ ունի, ոլորտի բացերը ստիպել են կատարելագործել զննության ձևն ու կարգը, հետևելով միջազգային փորձին։ Արդեն երկրորդ փուլում, երբ որ կսկսվի նրա մշակվել ենթաօրենսդրական ակտերը, այդ ժամանակ արդեն փոփոխության կենթարկվի նաև տեխնիկական զննության անցկացման համար ուրեմն պարտադիր պահանջները, այսինքն այն չափորոշիչները, որոնք հիմա գործում են, դրանք ևս կփոփոխվեն, նաև կհստակեցվի ընթերությունների կամ անհասարակությունների ուրեմն ցանկը, որի դեպքում մեքենան մի դեպքում ընդհանրապես կարգելվի ուրեմն շահագործումը, իսկ մնացած դեպքում ուղղակի կպարտավոր կլինի շահագործելուց այդ ընթերությունները վերացնի։ Թերությունների մասին, եթե տեղզնման ժամանակ անսարքություններ են հայտնաբերվել, անհրաժեշտ է 20-օրյա ժամկետում շտկել դրանք։ Այդ դեպքում կրկնակի զննության համար հավելյալ գումար չի գանձվի։ Վճարները հնարավոր կլինի մի քանի տարբերակով իրականացնել, հարցը դեռ քննարկման փուլում է։ Փոփոխություններին զուգահեռ տեղզնման վճարը կմնա անփոփոխ, օրինակ թեթև մարդատար մեքենայի տեղզնման արժեքը 5500 դրամ է։ Եթե ամեն ինչ լավ լիներ, այս փոփոխությունների անհրաժեշտությունը չէր լինի։ Խոշորացույցի տակ կլինեն նաև տեխնիկական զննման կայանները, փոփոխություններից հետո ծրագիրը հստակ կֆիքսի, մեկ մեքենան քանի րոպեում անցավ զննությունը, բարձրացավ արդյոք արգելակման ստենդի վրա։ Մասնագետների հավաստմամբ այսպիսով կստեղծվեն անվտանգության երաշխիքներ։ Ինքը տալիս է հիմք, որ տեղզնությունը, որպես այդպիսին, կկատարվի ավելի հստակ, ավելի իր նպատակին կծառայի և որ այդ գործողությունը կկատարվի բոլոր շահագործվող տրանսպորտային միջոցների համար, ի տարբերություն ներկայիս իրավիճակի, երբ որ մոտավոր տվյալներով շուրջ շահագործող մեքենաների գրեթե կեսը չեն ներկայանում տեղզնության կայան։ Բանկից միայն կտրոն գնել ու չայցելել տեղզնման կայան, այսօր այդքանն էլ բավարար է չտուգանվելու համար։ Փոփոխությունները միանշանակ դրական են լինելու, վստահ է տեղզնման կայանի տնօրենը։ Թերություններ կան, որ այսօր ընդունված բծև այլ, ես իմ մեքենան շատ լավ գիտեմ ինչը, բայց թերություններ կա, որ դա վիզուալ կամ բանով հնարավոր չի տեսնել, էլի դա սարքավորումներ կա, որոնք մենք օգտագործում ենք, դրա օգնությամբ մարդկանց տալիս ենք իրանց մոտ մեքենայի մոտ եղած դեֆեկտները, թերությունները։ Արդյունքները տեսանելի կլինեն միայն օրենքի կիրարկումից հետո, իսկ օրենքի փոփոխությունները ուժի մեջ կմտնեն միայն դրա ընդունման պահից 6 ամիս հետո։ Դա նշանակում է, որ մինչև 2021-ի հուլիսը գործում է 5 կարգը և կտրոնով տեղզնման կայան այցելելը դեռ պարտադիր է։ Մուշակի Սախանյան, Աշոտ Խաչատրյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։ Զինվորի համար տաք ապուր պատրաստելիս, թե օրինակ համազգեստ կարելիս, վերաբերմունքը յուրահատուկ է, բոլոր առումներով։ Հայկական ընկերությունը Տավուշում, Իջևանում սահմանպահող մեր զինվորների համար ջրակայուն կտորից հագուստ է կարում, ամեն կարի հետ էլ բարեմաղթանք ուղարկում, որ զինվորը առողջ տուն դառնա։ Մեկ ամսից էլ 150 աշխատատեղով նոր արտադրամաս կբացվի Ազատամուտում։ Բեսի մեր ձմերային զինվորական հագուստնա կարում են Իջևանում Տեքս Վորդի տեղի մասնաճյուղն է։ Շուտով երրորդ տարին կլրանա, ինչ բացվել են ու սկսել ամառ ձմեռ հավաքածուով հագցնել հայկական զորքին։ Արտադրամասի բոլոր մեքենաները սինքրոն աղմկում են, բայց քանի դեռ զինված ուժերի մրցույթը չի հրապարակվել, նախապատրաստական փուլում են, ասում է բիզնեսի ղեկավարը։ Ունեցանք պատերազմական իրավիճակ, բնական է, այդտեղ բալանսները ոչ մի հստակ, ոչ մեկ ոչ մի բան չի կարող ասել, բայց հիմնականում այն քանակները, որը որ արտադրվում է, որը որ բանակի զինված ուժերի կարիքների համար մրցույթներ հայտարվում, իրենք հաշվարկված թե պահեստավորելու համար, թե զորակոչի համար նախատեսում են։ Արտադրանքը առաջիկա ձմեռային զորակոչով բանակ գնացողները կհակնեն, թե պահեստ կգնա, իրենցը խնամքով կարելն է, ըստ տեխնիկական բնութագրում սահմանված հատուկ պահանջների։ Սրանով զինվորին մրսել չկա, պնդում է տիկին Սվետլանան։ Ասենք ձմեռայինի համար, ստեղ դնում եք այսպես, որ փափուկ լինես, մաշկա էս մասերը չի քերի, ու նստեղ կապիշոն, դա անձրևի համար է։ Բայց այս չկա նշաններն են դնում, բաները, ստեղի, ստեղի, անուն, ազգանուն, արյան խումբը, ստեղ մանժետով, որ ցուրտ չլինի, այս մասը
մանժետի տեղ էլ կա, որ ասենք դաժե կրակելու համար, բութի մատնեն էսենց հակցնում։ Կոմպլեկտում տաբատը նույն ջրակայուն կտորից է դարձյալ տաք ներդիրով գոտին լայնացնել նեղացնելու ներքևում փողքերը երկարաճիտ կոշիկի մեջ տեղավորելու հնարավորությամբ։ Վերնազգեստի վրա մորթե օձիկն արդեն չկա։ Ծառայության ժամանակ իր համազգեստն այսքան հարմարավետ չէր, անկեղծանում է ընկերության երիտասարդ սեփականատերը։ Հիմա ինչքանով որ տեղյակ եմ, քննարկումներ է գնում, որ ամբողջությամբ տեղափոխվեն այս մոդելի վրա։ Ընկերությունը, թեպետ Արտասահմանյան խոշոր կտոր արտադրողների հայաստանյան ներկայացուցիչ ներմուծողն է, 2018-ից է միայն կարողացել աշխատել բանակի հետ։ Մինչև դա կարում էին ոստիկանների և ուժային այլ կառույցների, նաև մասնագիտացված տարբեր օղակների համար։ Արտադրական զգեստապահանի նմուշներն է ցույց տալիս Բորիս Մեյրոյանը։ Փոքր խմբականակով նույնիսկ ուկրաինական զորքի համազգեստ են կարել։ Ավելի մեծ ծավալով Հարևան Վրաստանի 2010 թվականի պատվերն ապահովել։ Վրաստանի Հանրապետության զինված ուժերի համազգեստն կարել է ստեղ Հայաստանում։ Հպարտանալու թեման հիմա հայկական բանակին նախորդ սեզոնին իրենց բաժին 20,000 լրակազմ ձմեռային համազգեստի մատակարարումն է։ Մերձավանի ու Իջևանի արտադրամասերին զուգահեռ ընկերությունը 1 ամսից 150 աշխատատեղով նոր արտադրամաս կբացի Ազատամուտում։ Շենքը պատրաստ է, ամեն ինչ պատրաստ է, հիմա կարի մեքենաների, մեքենասարքավորումների համալրման գործընթացն է, այդ փուլում ենք։ Սահման պահողներին Տավուշում միշտ են հատուկ վերաբերվել։ Արցախյան այս պատերազմից հետո զինվորական հագուստ կրող որդու, եղբոր, ամուսնու բոլորի նկատմամբ հոգատարությունը բազմապատկվել է, կարող կանանց խոսքերն են։ Ամեն կարը կարելուց մենք բարեմաղթանքներով, որ առողջ լինեն, խաղաղ երկնքի տակ ծառայեն եւ ողջ առողջ վերադառնան իրենց ծնողների գիրկը։ Դե իմ երեխեն հագնի, թե մյուս զինվորները հագնեն, մեծ սիրով ենք կարում։ Նարինեի տղան Գորը նույնպես զինվոր է, ծառայում է Խնձորեսկում։ Հերմինե Բաղդասարյան, Լիլիթ Սարգսյան, Հովանես Քյուրքչյան, Նուրեր։ Կոմիտասից Կոմիտաս, հանճարով սկսված ու ավարտված ստեղծագործական բեղուն կյանք։ Քանդակագործ Արա Հարությունյանի ստեղծագործությունները ցուցադրվելու են Կոմիտասի Թանգարան ինստիտուտում։ Կերպարի ստեղծման գծանկարից գիպսե էսքիզից մինչև բրոնզե ձուլվածք, հնարավորություն տալով այցելուին թափանցել արվեստագետի աշխատանքային լաբորատորիան։ Կոմիտասի Թանգարանի կամերային ցուցասրահում խտացել է քանդակագործ Արա Հարությունյանի 35 տարիների ստեղծագործական պրպտումների և ինքնաճանաչողության գեղարվեստական արդյունքը։ Նրա կոմիտասապատումն է, որ սկսվել է 1954-ին, հանճարեղ երգահանի Պանթեոնում տեղադրված մահարցանով և ավարտվել 88-ին Երևանի կոնսերվատորիայի պուրակը զարդարած քանդակով, որն անմիջապես դարձավ երևանցիների ամենասիրելի հուշարձաններից մեկը։ Կոմիտասից Կոմիտաս ցուցադրությունն ամբողջացնում է քանդակագործ մոնումենտալիստի կոմիտասյան թեմաներով քանդակների, գծանկարների, էսքիզների համապատկերը։ Միշտ քանդակել է Կոմիտաս, նկարել է Կոմիտաս, երևի թե արվեստանոցում լինելով կհասկանաս, թե ինչքան է նա ստեղծագործել Կոմիտաս, ինչ նվիրումով է եղել։ Եվ մենք փորձել ենք այս ցուցահանդեսով արվեստանոցը բերել Թանգարան, որպեսի մարդիկ տեսնեն, թե ինչ բազմազան կոմիտասներ կան Արա Հարությունյանի ստեղծագործական կյանքում։ Կոմիտասի կերպարը քանդակագործին ոգեշնչել է ամբողջ կյանքի ընթացքում։ Ցուցադրված մոտ 3 տասնյակ ստեղծագործությունները կոմիտասյան հանճարի գեղարվեստական մեկնաբանությունների տառապագին որոնումների վկայությունն են։ Աշխատանքների մեծ մասը չի ցուցադրվել անգամ հեղինակի կենդանության օրոք։ Վիգեն Ավետիսը, որ Հարությունյանի ուսանողը լինելու բախտն է ունեցել, այստեղ իր համար նոր հայտնություններ է գտել։ Օրինակ այս դիմականդակը ինձ համար բացահայտում էր, այսպիսի գործ Հայաստանում գոյություն չունի, սա ասենք Ռոդենի մակարդակի գործ է, իսկ ըստ իր զգացմունքայնության, այս ծաղիկները, որ տեսնում եք, թե ոնց է այդ քնքշությունը, ինքը Կոմիտասի կերպարով նաև կթավ իր մոտեցումը քանդակագործության մեջ։ Երևանն իր մոնումենտալ հուշարձաններով եւ հարթականդակներով հարստացած քանդակագործի համար առանձնահատուկ կարևոր էր իր գործերի բնական ներդաշնակությունը քաղաքային միջավայրին, ինչը կատարյալ լուծում է գտել կոնսերվատորիայի պուրակի Կոմիտասով։ Նախնական էսքիզում Կոմիտասը կանգնած էր, բայց քաղաքային իշխանությունը որոշել էր, որ Ֆրանսիայի հրապարակի շուրջ բոլոր արցանները, Սարյանի, Խաչատրյանի, նաև Կոմիտասի, պետք է նստած լինեն։ Նոր խնդիր էր Արա Հարությունյանի համար, թե ինչ անել,
ոնց պետք է նստած լինի ինչի վրա եւ մտքին եկավ ծիրանից առ ստեղծագործությունը եւ նա պատկերացրեց որ նա պետք է ծիրանից առի վրա նստած լինի հա եւ երկար փնտրում էր նա այդ հենց ծառը ինչ տեսակ պետք է լինի եւ վերջապես գտավ դուլեց այդ արձանը Շուտով կներկայացվի նաև կոմիտասյան շարքի պատկերագիրքը, իսկ կոմիտասից կոմիտաս ցուցադրությունը կշարունակվի մինչև հունիսի սկիզբ, բացահայտելով հայ մշակույթի երկու մեծերի հոգևոր հարազատության ակունքները։ Նունե Ալեքսանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։ Կորոնաթվերի մասին Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 173 նոր դեպք, կատարվել է 1767 թեստավորում։ Ընդհանուր առմամբ մինչև այսօր հաստատվել է 166901 դեպք, թեստավորվել է 646563 մարդ։ Վերջին մեկ օրում մահացել է 2 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3071 քաղաքացի։ Նախորդ օրը 1 վարակագիրել մահացել է այլ հիվանդության պատճառով, նման դեպքերը 766-ն են։ Կորոնավիրուսից միայն 3 առողջացել է 404 մարդ։ Ապակինվածների ընդհանուր թիվը 157314 է։ Այս պահին բուժվում է 5750 քաղաքացի։ Արցախում էլ վերջին 1 օրում կատարված 41 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 4 նոր դեպք։ Ընդհանուր առմամբ կատարված 19240 թեստից հաստատվել է վարակի 2326 դեպք, մահացել է 31 քաղաքացի։ Այս պահին բուժվում է 25 վարակագիր։ Իսկ կորոնայի պատճառով այս տարի տոնական բոլոր միջոցառումները չեղյալ են համարվել։ Հայ առաքելական եկեղեցին այսօր նշում է Սուրբ Սարգի զորավարի տոնը, որին ընդառաջ գիշերը բոլոր չամուսնացած երիտասարդները քնելուց առաջ աղի բլիթ են ուտում, հավատալով, որ տեսնելու են իրենց ապագա ամուսնուն։ Իսկ մեր պատմության հերոսները, սակայն, աղի բլիթ ուտելու կարիք չունեցան։ Ծանոթացան հրթիռների պայթյունների տակ ու միմյանց հավերժ սեր ու միություն խոստացան։ Սերը պատերազմի օրերին Ռոզա Խաչատրյանի տեսանյութում։ Պատերազմի սև թունելում լույսը միմյանց հանդիպելն ու սիրելներ։ Կրվի ու ապագայի հարցականների միջով քայլեցին միասին ու հաղթեցին սիրով։ Այդ պատերազմի միակ լույսն էր ինձ համար։ Դա, չգիտեմ, գուցե պատերազմը չլիներ, մենք էլ չհանդիպեինք, կամ գուցե հանդիպեինք ուրիշ պայմաններում լիներ ամեն ինչը։ Նարինեն ու Սերգեյը բժշկական համալսարանի 6-րդ կուրսի ուսանողներ են, աշխատում են շտաբօգնությունում, բայց միմյանց չէին ճանաչում մինչև Արցախյան վերջին պատերազմը։ Պատերազմի սկզբին կամավոր համալրեցին սպիտակ բանակի շարքերը։ Մեկը Մարտունիի հիվանդանոցում էր, մյուսը հոսպիտալում։ Ինչքան կարացինք դեղորայք հավաքեցինք ընկերներից հետ, մեր այդ աշխատանքի տեղից օգնեցին մեզ։ Ամբողջ մեր մեքենան լցրել է ինքը դեղորայքով ու շարժվեցինք դեպի Արցախ։ Արցախցի Նարինեն ռազմական բժիշկ հորը չթողեց միայնակ գնալ հայրենի Մարտունի։ Հերոս տղաների սխրանքների մասին 25 տարի լսած պատմությունները սեփական աչքերով տեսնելու ու նրանց անձամբ օգնելու ժամանակներ։ Ես իրան անկեղծ ասի, պապ, եթե դու չտանես, մեկը գալու եմ։ Գոնե քեզ հետ կամ։ Առաջին վիրավորին օգնություն ցույց տալը բարդ էր, բայց ստացվեց։ Արագ սովորեցին պատերազմի կանոնները։ Վիրակապությունները ինք անում, տեսակավորում էինք զինվորներին, ուղարկում Ում պետք էր գնալ Երևան, ուղարկում էինք մեքենաներով։ Բոլորը գիտեին իրենց աշխատանքը, գիտեին ով որտեղ է լինելու, քանի հիվանդի դեպքում ինչպես ենք աշխատելու, հնարավոր բոլոր տարբերակներով ամեն ինչ կազմակերպված էր։ Բոլորը տխուր էին, բոլորը ցավում էին, վախենում էին։ Իրենք կարողանում էին այնպես անել, որ այդ վախերի մեջ հույսը չկորեր։ Ինքնուրույն շնչել չկարողացող վիրավորներից մեկին հոսպիտալից պետք էր արագ հիվանդանոց հասցնել։ Տեղափոխողներից մեկը Սերգեյն էր։ Շնչացնելով հասցրեցինք ընկերոջս հետ հիվանդանոց ու այնտեղ տեսա Նարինեին։ Այդ առաջին վիրավորի հետ ծանոթացա նշանածիս հետ։ Տեսան ու այդ օրվանից արդեն անբաժան են։ Վիրավորներին օգնելու արանքում ռոպեներ էին գտնում միմյանց ուսադրելու, միասին զբոսնելու, անգամ ռումբերի անձրևի տակ։ Մեր ընկերներն էլ էին մեր հետ, քայլելուց վերևներս լսեցինք աթսեի ձայնը, ու մեզ մենակ մի բանն էր սփոփում, որ դա 4 հոգու համարվում է, արկը չեն գցի մեր վրա։ Նման դեպքեր էլ եղան։ Իրենց կյանքն էլ բազմիցս վտանգեցին, երբ հոկտեմբերի 10-ից շտապօգնության մեքենաներով օրը մի քանի անգամ վիրավորներին Հայաստան էին տեղափոխում։ Պատերազմի ավարտին արդեն վստահ էին, ընտրել են ճիշտ կես ու ճիշտ մասնագիտություն։ Նարինեն ապագա սրտաբան է, Սերգեյը՝ ուրոլոգ։ Շտապօգնություն։
Պատերազմի ընթացքում փրկած բազմաթիվ կյանքերին արդեն խաղաղ օրերին ավելանում են նորերը։ Շտապօգնության ամեն կանչին նոր նշանվազույգն արդեն ավելի հանգիստ է մոտենում։ Պատերազմը շատ բան սովորեցրեց։ Ռոզա Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։